համար չկարողացա անտարբեր լինել։ Ինչպես պետք է բնութագրեմ, այս ամենը ինչ տեղի է ունենում վերջին ժամանակներս ամբողջությամբ ուղղված է մեր օրինականության, սահմանադրականության, պետականության, ազգայնության վերջին նշույլները վերացնելու հետ, սրանք ամբողջությամբ մի մեծ կոմպլեքսի տարբեր բաղադրիչներ են եւ այն, ինչ այսօր տեղի ունենում կոնկրետ Սամվել Կարապետյանի նկատմամբ, դա բնութագրում են որպես պաթոլոգիկ վախի եւ ապօրինության ամենամեծ դրսեւորում։ Ինչ վերաբերում է այդ պաստառները հեռացնելուն, միջազգային պրակտիկան փորձը նաև ներհայաստանյան նախորդ տարիների փորձ ուսումնասիրելով նմանատիպ ակցիաները նախ գովազդի հետ բացառապես կապ չունեն, սրանք կարելի է դիտարկել ընդհանրապես իրազեկման ակցիա ու եթե խնդիր կա իրազեկման ակցիային հավանություն տալու նույն քաղաքապետարանի կողմից, ապա իրազեկողները կարող են դիմել քաղաքապետարանը կամ կընդառաջի կամ չէ, եթե չի ընդառաջի, կարող են դիմել վարչական դատարան։ Հետևաբար նման բիրտ մեթոդներով մարդու նկարը հանել, ինչի եք նկարը հանում, ասենք մարդու նկարը հանեցիք, անունը ջնջեցիք, հեծը խլեցիք, իր կատարած գործերը ինչ եք անելու, իր կառուցած շենք շինությունների հետ ինչ եք անելու, պայթեցնելու եք, որ հետևանքները Ուրեմն այս երկրում նախորդ օրը հերոս ես, հաջորդ օրը կարող ես դառնալ հակահերոս, մի գործողություն այսօր օրինական է, վաղը ժամերի ընթացքում կարող է դառնալ հակաօրինական, այնպես որ մեր երկրում տեղի ունենում սարսափելի ոտնձգություններ, որոնք մեզ տանում են դեպի, չգիտեմ, իրավական նիհիլիզմ, քաոս, անդունդ, ես չգիտեմ սրա վերջը ոնց է լինելու, վերջը ինչ են ուզում այս ժողովրդից, այս մարդկանցից, ինչ չեն կարողանում խլել, որ դեռևս չեն խլում։ Պարոն Ասլանյան, ազգային ժողովում նաև հեծը պետականացնելու նախագիծներ քննարկվում, սրա հետ կապված ձեր կարծիքը ինչ կարծիք ունեք եւ ինչ վտանգավոր հետևանքներ սա կարող է ունենալ թե էներգետիկ անվտանգության Հենց դրա process-ի սկիզբն է անվտանգային եւ հետևանքներ ունեցող, հենց այդ process-ը սկսել, այսինքն մենք մեզ հրճակում ենք տնտեսական ազատ պայմաններում գործող ժողովրդավար երկիր եւ մարդու սեփականությունը հանդիսացող օբյեկտը ազգային ժողովի որոշմամբ այստեղ շատ վտանգավոր գործողություն ամեն գործողություն էլ այնպիսի վտանգավոր գործողություններ են տեղի ունեցել, որ կարծում եմ այս գործողությունը ամենասարսափելին չի։ Հեծի հետ կապված դա միջազգային արբիտրաժ, ներդրումային ֆոն ամբողջությամբ աղավաղելու են ու այս մարդկանց ինձ թվում է վաղվա օրվա մտածելը ու հեռանկարը մեր երկրի չի հետաքրքրում, այս եվրոպական ամբիցիոզ կամակոր որոշումներ են սրանք բոլորը, որոնք ժամանակի որևէ քննությանը չեն դիմանալու։ Պարոն Ասլանյան, ի վերջո այս ամենը վերջ տալու համար ինչ քայլեր է անհրաժեշտ անել։ Տեսնում ենք, որ ոստիկաններն էլ այստեղ ասում են, կներեք, ես ոստիկաններին որևէ կերպ այս պահին գոնե չեմ մեղադրում, որովհետև ոստիկանները իրենք մարդիկ են, որոնք աշխատում են ուսադիրի տակ, որոնք ծառայական պարտականություններով կապված են իրենց գործին, իրենց ասել են անեք անում եք, իրենք պարտավոր չեն ոչ գովազդի մասին օրենքը իմանալ, ոչ էլ իրազեկումների մասին օրենքը, կան ավելի վերադարձ մարմիններ եւ այս ամեն ինչը, եթե մեզ կամ որոշակի մարդկանց թվում է թե տեղի ունենում կամ քաղաքապետարանի կամ ոստիկանության որոշմամբ, մեր երկրում տեղի ունեցողները քաղաքական որոշումների արդյունք են, իսկ այդ քաղաքական որոշումները մեր բոլորիս համար պատուհաս են դարձել։ Իշխանությունների քայլերը ինչ են հուշում, արդյոք Սամվել Կարապետյանի նկատմամբ բռնաճնշումները ավելի ուշ գնանան, թե 2 ամիս հետո նա դուրս կգա։ Կներեք, ես այդ բռնաճնշումների մսաղացով անցել եմ, որևէ մեկը չի կարող նման մարդուն բռնաճնշումների միջոցով ծնկի բերել, իրենց մոտ պաթոլոգիկ վնաս կա իշխանությունը կորցնելու, բայց խորհուրդս այն է, որ ավելի լավ է Սամվել Կարապետյանի ու հայակենտրոն բարերար գթասիրտ աստվածավախ մարդկանց ձեռքով իշխանափոխությունը տեղի ունենա, քան թե ռադիկալ ավելի շատ վատ երևույթների միջոցով, ինչպես տարածաշրջանի այլ երկրներում է եղել։ Պարոն Ասլանյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում է մեր երկրում հարկ վճարողն է հերոս, հիմա հեծնել էր հարկ վճարողը։ Կներեք, եթե Նիկոլ Փաշինյանի բառաֆոնդով կամ գաղափարներով առաջնորդվենք, մենք կխճճվենք, չենք կարողանա
թացը չորից ճիշտը սխալից տարբերակել։ Ես չեմ կարող մեկնաբանել։ Շնորհակալություն։